Պարոն Սիմոնյան, ձեր իշխանությունը քննադատում են հանրություն, որովհետև համեստ մոտիվներով քաղաքշական, թավիշող եկագիշխանության, բայց այսօր այնպիսի ցոփուշվայտ ծախսեր են արվում, որոնք հանրությունը այնքան էլ ճիշտ չեն գալում, մասնավորապես Snoop Dogg-ի համար։ Չհասկացա սկիզբը եւ ձեր շնորհիվ Snoop Dogg-ը, չհասկացա մեր փափուկ լինելը եւ Snoop Dogg-ը ուզում եմ կապեք իրար։ Այնքանով են կապվում, որ երբ դուք գալիս եք իշխանության, քննադատում եք նախկիններին, նույն կոնյակների համար, չէ՞, Պարոն Մարկարյանի կոնյակների համար ներկայացուցչական ծախս որպես, բայց այսօր երբ որ Ավինյանի այդ տիսակատարության համար, տոնակատարության համար 87 միլիոն ծախսում են այդ այն պարագայում, երբ մենք գիտենք ինչպիսի մարտահրավերների առաջ ենք այսօր կանգնած, դուք ոչ մի այնպես հարդ հաշտեկ եք ամեն ինչի հետ, Snoop Dogg-ի համերգեք, թե դուք հաշտեք։ Ոնց հասկանանք այս հարցը։ Դուք ինձ հարցրել եք Snoop Dogg-ի համերգի հետ հաշտեմ, ես անձամբ կարծում եմ, որ եթե կառավարությունը գումար է հատկացնում նման համերգի համար, այդ համերգը պետք է լինի բաց։ Դա իմ անձնական կարծիքն է, ես չգիտեմ կազմակերպիչները իմ այս կարծիքին ոնց կվերաբերվեն, բայց ես կարծում եմ, որ գալիք համերգը, որը որ պետք է տեղի ունենա, եթե այն տեղի ունենա, այն պետք է լինի բաց բոլորի համար, եթե այն մտը պետությունը փող է տալի, դա պետք է բաց լինի։ Ինչ ասում եք մրցույթով, որ մարդիկ ընտրեն ու կան, չէ՞։ Դե գիտեք ինչ, հիմա Snoop Dogg-ը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի հետ քննարկման հարց, եկեք չդարձնեմ, ես հիմա ծախսերին կանադառնամ, եթե դուք ինչ չընդհատեք, ինչ վերաբերում է ծախսերին, Հայաստանի Հանրապետության ծախսերը եւ այն ամեն ինչը ինչ որ արվում է, որովից եկեք չի անդրադառնում այն առաջին անհրաժեշտության ծախսերի վրա, Հայաստանի դա լինի բանակը, դա լինի սոցիալական հարցեր, դուք տեսնում եք, որ դուք եք ասում, չէ՞, ինչ որ հենց եկաք իշխանության, հենց մենք եկել ենք իշխանության, աշխատավարձները բարձանում են, թոշակները բարձանում են, բանակը որևիցե թող վերջացնեմ, դա ամբողջ աշխարհում է բարձանում, բանակը որևիցե հարցով կառավարությանը դիմելուց չէ բարձի ստանում, երկրորդը ձեր ասած միջոցառման եւ ծած բոլոր միջոցառումները, այնուամենայնիվ չնայած նրան, որ Հայաստանը պատերազմական դրության մեջ է, մենք ունենում ենք տնտեսական աճ, իսկ այդ տնտեսական աճը նաև այն նման ծախսերի շնորհիվ է, տուրիստների ներգրավման առումով, Հայաստանը գրավիչ դարձնելու առումով, Հայաստանը ապահով ներկայացնելու առումով, ես խնդրում եմ, մենք կարողանանք բացի բացասական կողմից նաև տեսնել դրական կողմը։ Բրյուսելյան հարթակեր հանրադարանալի մնացնորից, ավելի լավ է Բրյուսելյան, քան ինչ որ Անիեբը, ինչու է խուսափում արմենցյան հարթակներ, արդեն բոլոր բանացում են, ինչով է սա պայմանավորված։ Մեր դիվանագիտական լավ աշխատանքի, ես արտաքին գործերի նախարարության վարչապետի, պարլամենտական դիվանագիտության, կարծում եմ, մենք կարողացել ենք մեր եվրոպացի գործընկերներին, արևմուտքի ընկերներին, գործընկերներին բացատրել, ցուցադրել, բերել այն բանին, որ մենք երկակի հայտարարություններ չենք ստանում, արդեն կարելի է տարբերել, հա, որտեղ է Հայաստանը, Հայաստանի շահերը, իրավունքները, որտեղ է Ադրբեջանը, կարծում եմ այդ առումով իմ անձնական կարծիքն է, կոմֆորտի բացակայություն կա։ Իսկ արևմուտքը օգիտ ասած պարտավոր չի Արիևին հերել դա։ Ուզեք, ես ուզում եմ մի քիչ մենք էմոցիաներից դուրս լինենք, հա, որևիցե մեկը, որևիցե մեկին, որևիցե բան պարտավոր չի։ Եվ ներողություն եմ խնդրում, եկեք որևիցե ձևով նույն արևմուտքի մեր գործընկերներին կամ որևիցե գործընկերին էմոցիաներով չվերաբերվենք, հա, բոլոր երկրները առանց բացառության ունեն իրենց անձնական շահերը, եւ այդ երազանքները, այդ պատկերացումները, որ մենք լավն ենք, մյուսները վատն են, մի կողմ դրեք, կան շահեր, հիմա մենք պետք է մեր դիվանագիտության շնորհիվ այդ շահերը ճիշտ կարողանանք օգտագործենք ի օգուտ մեր պետության։ Շնորհակալություն։